Ահա վարչապետ սահմանապահ զորքերի կողմից պահպանող պետական սահմանի տեղամասում ընթացիկ օրվա ընթացքում սահմանի խախտում չի արձանագրվել։ Արտարոց դեպքերը պատահաբար տեղի չունեցել։ Սահմանապահ զորքերի շտաբպետ Գնդապետ Մարի։ Ահա վարչապետ Ատուրչանակցյան զորքերի կողմից պահպանող պետական սահմանի տեղամասում սահմանի խախտման դեպքեր չեն հայտնաբերվել, արտարոց դեպքերը տեղի չունեցել։ Ատուրչանակցյան զորքերի համանատար Գնդապետ Ավետիսյան։ Ողջույն ձեզ։